Բարև ձեզ, սիրելի երեխաներ, ես Տառային Երանոսյանն եմ և այսօր մենք միասին կսովորենք մի նոր թեմա, որը կոչվում է տառային արտահայտություններ։ Այսօր մենք սովորելու ենք, թե որոնք են տառային արտահայտությունները և ինչպես կարող ենք տառային արտահայտությունների միջոցով կազմել արտահայտություններ։ Տառային արտահայտությունները դրա այն արտահայտություններն են, որտեղ բացի թվերից գոյություն ունի նաև տառեր։ Եկեք նայենք հետևյալ օրինակը։ Ինչպես նկատում ենք 2x+4y+200 թվի մեջ, գոյություն ունի նաև տառային արտահայտություններ։ Դրանք են 2x-ը և 4y-ը։ Այստեղ պարզ երևում է, թե ինչպես է տառային արտահայտությունը կիրառվում հավասարությունների մեջ։ Որպեսզի ավելի պատկերավոր դառնա այս ամենը, եկեք փոքրիկ խնդիր լուծենք միասին։ Խնդիրն այսպիսին է. 2 մատիտ և 4 տետր գնելու համար Հայկը ծախսել է 500 դրամ։ Որքան է 1 մատիտի գինը, եթե հայտնի է, որ տետրի արժեքն է 60 դրամ։ Նախ և առաջ եկեք միասին կազմենք մեր տառային արտահայտությունը, որպեսզի կարողանանք լուծել այս հավասարումը։ Ինչպես նկատում ենք մեր խնդրի մեջ, Հայկը գնել է 4 տետր 60 դրամով, հետևաբար կարող ենք գրել 4 անգամ 60 և բացի այդ գնել է 2 տետր և եկեք նշանակում անենք մեր մոտ, մեր 1 մատիտի արժեքը x-ով։ Մեր անհայտը կլինի x-ը։ Քանի որ 2 տետր էր գնել Հայկը, դրա համար 2-ը կբազմապատկենք x-ով, որտեղ հիշում ենք, որ x-ը մեր 1 մատիտի գինն էր։ Եկեք գինը այստեղ ավելացնենք, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Ահա։ Եվ այս ամբողջի համար նա ծախսել էր 500 դրամ։ Ինչպես նկատում ենք, մենք արդեն ունենք տառային արտահայտություն, որն է 4 անգամ 60 գումարած 2 անգամ x հավասարը 500։ Այստեղ պարզ երևում է, որ մեր գրված արտահայտությունը ինքը տառային արտահայտությունը։ Եկեք լուծենք այն։ Ահա, 4 անգամ 60-ը 240 գումարած 2x հավասարը 500։ Ահա, այստեղ ունենք գումարելին, գումարելին և գումարը, որպեսզի գտնենք անհայտ գումարելին, պետք է գումարից հանենք հայտնի գումարելին։ 2x-ը հավասար է 500-ից հանած 240։ Ահա, 2x-ը հավասար է 500-ից, որ հանում ենք 240, ստանում ենք 260։ Արտադրյալը 260-ը պետք է բաժանեմ հայտնի արտադրիչի վրա։ Իմ մոտ իմ անհայտ թիվը ստացվում է 130։ Ահա, մենք այս տարբերակով կարողացանք կազմել տառային արտահայտություն և լուծել։ Եկեք ևս մի հատ պարզ օրինակ միասին քննարկենք, թե ինչպես օրինակ տառային արտահայտության մեջ կարող է հանդես գալ տարբեր թվեր։ Պատկերացնենք, ունենք հետևյալ առաջադրանքը. գտնել 2 անգամ x գումարած 3 անգամ y արտահայտության արժեքը, եթե x-ը հավասար է 12-ի և y-ը հավասար է 6-ի։ Ինչպես կարող ենք լուծել հետևյալ վարժությունը։ Նախ և առաջ պետք է վերցնենք և x-ի և y-ի փոխարեն տեղադրենք իրեն համապատասխան թիվը։ Ահա, x-ի փոխարեն տեղադրում ենք 12-ը, y-ի փոխարեն տեղադրում ենք 6-ը և լուծում ենք. 2 անգամ 12 հավասար է 24, երեք անգամ 6 18, որն էլ իր հերթին հավասար է 42-ի։ Եվս մեկ օրինակ, թե ինչպես կարող ենք տառային արտահայտության մեջ օգտագործել թվերը, եթե այն ունենք։ Դե ինչ, այսքանով ավարտում ենք մեր տառային արտահայտություններ դասը, դասին մենք ուսումնասիրեցինք միասին, թե ինչ է տառային արտահայտությունը, սովորեցինք, թե ինչպես կարող ենք տառային արտահայտություններ կազմել, ինչպես նաև լուծել դրանք։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ դասին։